Այսօր ողջ օրը մարտական գործողությունները շարունակվել են ողջ ռազմաճակատի երկայնքով, սակայն ոչ մեծ ինտենսիվությամբ։ Նախ հարավային հատվածում Բերզորից մինչև Արաքսի Ափը ընկած ռազմաճակատային բնագծի ուղությամբ եղել են որոշակի մարտական գործողություններ, մեր զինվաճուրին հաջողվել է որոշակի դիրքերի բարելավում իրականացնել։ Մենք այժմ այդ ամենը կտեսնենք քարտեզի վրա։ Բացի դրանից ինչպես նախորդիվ նշել էինք Մարտունու, Ար차խի, Մարտունու եւ աշկերյանի շրջանների գյուղերում, անտառային հիմնականում զանգվածի փոքր բանակավարերի հարակից տարածներում շարունակում են դիվերսիոն խմբերի դեմ ընթացող մարտական գործողությունները։ Այսօր այդ մարտական գործողությունները ընթացել են ուրումեն Ավետարանոց եւ դեպի սղնախ, գյուղի տարածքը եւ հարակից բլուրների եւ անտառային զանգվածներում դիվերսիոն խմբերը ներթափանցում են տարբեր ուղղություններով, նրանց դեմ պայքարը յենթադրում է որոշակի առանձին մարտական գործողությունների ձև մարտավարություն, ինչը սովորական համազորային մարտի կամ 5-րդ ցերդի պատերազմին բնորոշ առանձին ինտենսիվ մարտական գործողությունների նման մարտեր չեն։ Ընդհանուր իրավիճակն այսպեսին է։ Օրվա ընթացքում շարունակվել են նաև Արցախի տարբեր բնակավայրերի հրետակոծությունները, տարբեր ուղություններով, տարբեր բնակավայրերի։ Կիրառվում են հիմնականում հրետանային հրթիռային միջոցներ։ Ընդհանուր արմամ բռազմաճակատում տիրող իրավիճակը այսպեսին է։